Նախ կանդիտել տեսանյութը, խնդրում ենք բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին։ Կճերը գիտեն թե ինքե՞ն է նշանակում Ղարաբալը և ի՞նչ է Ղարաբալաի իրական անունը։ Աբովյան փողոցում զբոսնելիս երևի հանդիպել եք Միծերունու Արձանին։ Ցնծոտիների մեջ կծկված նա ծաղիկ է մեկ նման sortes-ներին։ Զարմանալի է, բայց բարձվում է, որ Արձանից էլ բարություն ու քնքշություն կարող է ճառագել։ Իսկ պատճառն այն է, որ այդ ծաղկավաճար պապիկը ինքը բարություն է եղել։ Նա սիրում էր բոլոր-բոլորին, ու ամեն առավոտ թարմ ծաղիկներով բարի լույս էր աղթում իր քաղաքին։ Եվ քաղաքն էլ նրան էր սիրում ու չէր կարող իր կյանքը պատկերացնել առանց այդ ծերունու։ Ծաղկավաճար ծերունուն կոչվում էին Караբալը։ Караբալը ավազուց է մահացել, մահաց բայց հրա մասին լեգենդը դեռ շրջում է քաղաքում։ Караբալը նշանակում է, է «սև տղա»։ Սակայն իրականում ծաղկավաճարի անունը Ստեփան Հարությունյանն է եղել։ Նա ծնվել էր 20-րդ դարի սկզբին, սակայն ոչ ոք չգիտեր նրա ծննդյան տույկ թվականը։ Ղարաբալայ엔 տանից ելել էր հարուստ, սակայն Հայաստանում խորհրդային կարգերի հաստատումից հետո կործրել էր ամեն ինչ, ձերփակալվել։ Ձերփակալության տարիներին նրաննն եկել էր կինն և արխիվել հանդիպել ворթում։ Ձղբախտ ու միայնակ Ղարաբալան այլևս ոչ ոչխчуներ եւ փողոց էր դուրս գալիս իր սրտում ամփոփած մեծ, շատ մեծ ծերը նվիրելու սովորական անձորտներին։ Օրը երկու անգամ՝ Վաղարովոցյան ու Երեկոյանն հայտնվում էր Աբովյան փողոցում։ Ցաղիկներով լի զամբյուղը ձերքին։ Երկཁաղակը լցվում էր երբ նրանք ծաղիկներով, դառնում ավելի լուսավոր ու բայցառ։ Բարձրահասակ Նիհար Караբալան ձախзерքին պահում էր ծաղկփնջերով դիզամբյուղը իսկ այդ զերքով առաջ էր բարձում մի հաթիգվարթը։ Նա կարող էր ծաղիկը པարզապես նվիրել մի գեղեցիկ աղջկա, մի բարեհամբույր քնոջ կամ որևէ ցանոթի, ով այդ պայնք շահեր իր համակրանքը։ Ու նրա ծաղիկները մուտք էին գործում մարդկանց մտկանց մենականաներ, ժպտում էին ծաղկամանների միջից սեր ու բարություն սփռում իրենց շուրջը։ Կարաբալան վարդերը ծինում վաճառել, թեև պատմում են, որ առաջին զնցաղիկները նրա ձեռքով էին քաղակցնում դրանի ժամանակ, եւ Փիրվանում ձյունը հալվաշ չէլ լինում։ Համաձայն լեգենդի, կարաբալան վախճանվել է հենց փողոցում։ Ձմրամի ցուրտ օրը ընկել ու սարել է մայքի վրա։ Նրանք երեզմանի տեղը նույնիսկ հարազատները չգիտեն, մահվան տարեթիվը նույնպես անհայտ է։ Ժամանալի կյանք ապրեց կարաբալան, որ անհայտ գիզبو անհայտ ավարտ ունեցա։ Նրա կյանքը լի էր տխրությամբ։ Պայս նա մարզկան ծուրախություն էր բաժանում Սեր։ Նա հիշատակն ապրեց ավելի երկար, քան ինքը ցաղկավաճառը։ Կարաբալան դարձավ անշահախնդիր բարության խորհթանիշ։ Նա մասին բազմաթիվ վանաստեղծություններ ու երկեր գրվեցին։ Նա երբևէ բարոմնավորեցին անքան ֆիլմում։ Իսկ քանդակագործ Լևոն Թոգմանյանը շնորհիվ Երևանն այսուհետև երբեք երդ չի բաժանվի Կարաբալայից։ 1995 թվականին Խանդակագործի հրաշալի աշխատանքը տեղադրվեց Карабаլայ այս իրելի Աբովյան փողոցում։ Այնուհետև տեղափոխվեց Տերյան փողոց։ Վերջերս Карабаլայ այрձանը կրկին տեղափոխեցին Աբովյան փողոց, սակայն տեղադրեցին կրկին անհարի ծեղում։ Չնայած որտեղ էլ որ գտնվի Բարի Ծերոքի այрձանը, միշտի շուրջը զարմանալի աշխարհ է ստեղծում։ Карабаլային նայելիս մարդիկ ավելի բարի են դառնում։ Հակամայց շփտում ու մի կտոր ջերմություն իրենց հետ վերցնելով շառնակում են ճանապարհը նախ կանդիտել տեսանյութը խնդրում ենք բաժանորդագրվել մեր youtube-ին